պարոն Ստեփանյան, մենք քաղաքական հարց չենք ուղում, այլ մեր երկրի ապագայի հարցն ենք ուղում, դատավորի ներքին ամբողջությունը դիտարկում ենք։ Ստեփանյան, մեր լինել չլինելու հարցը Տեսեք, ես առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, նոր դատավոր եմ եւ բնականաբար ինչպես յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ եւս հուզում է այս երկրում տիրող իրավիճակը, սա ավելի շատ հիմնականում կախված է սահմանի հետ, արտաքին ուժերի հետ, պատերազմական գործողությունների հետ, Աստվածը, որ ամեն ինչ բարեհաջող լինի, ի նպաստ մեր պետությանն, ի նպաստ մեր ազգին եւ Աստված պահապան մեր պետությանը, մեր ազգին։ Ստեփանյան Արթուր, Երևան քաղաքի առաջնահերթ ընտանեկան դատանի դատավոր։ Պարոն Ստեփանյան, ԱԳԴՀ նախագահի պաշտոնին գործող աշխատակցին հարավի անուն ներշնչանալու դիրքորոշումն է հասցվել։ Ընդհանրապես այդ շրջանառության մասին ես էլ եմ ծանոթացել մամուլից, քանի որ մամուլում ընդհանուր շրջանառվող ամենն հարգանքով մամուլի նկատմամբ որևէ դիրքորոշում, քանի որ որևէ պաշտոնական բան չկա, չեմ կարող ասել։ Շնորհակալություն։